Բարև ձեզ։ Ոնց եք։ Ես ձեր բանը բաղնիկ զուգարան չունեք։ Ոչ բաղնիկ, ոչ զուգարան։ Ամսուկարանը մի կերպ ստեղ հարմարծերեն ենք, ուղագի իսկես ենք անոր ամրածրած սարկացեց։ Դուք հիվանդ եք։ Երոր կարկե հաշմանդին եք։ Կային տարեկան եք։ 45 դրամ 500 դրամ 2 երեխա։ Հա, ասիկա 4-ը 2-ը մահացած է Տարոնջան։ Մահացած։ Ջան, ասիկա։ Օրինակ հասել եք դիա դա դի եսսեսի, չեմ իհեսպես միշտ մտածեի գոր իշխելին մեջ Անընդհատ միշտ ես ու սպես ամուսինս խոսանք Տարոն Սարգսյանը կա։ Ձեր հաղորդումներն էլ ենք շատ տեսել, որ մեզի պես դաժե մեզնից պետար է երևի։ Այդքան մարդկանց օգնի աջակցել եք։ Ձի համար կենես, բայց ամբես սիրար ու ուշին եք կարան ասենես, դու սաղին չես կնայնես։ Մերսի շատ։ Ես 60,000 դրամը իմ եւ հետեւորդների կողմից ձեզ ձեր ընտանիքին։ Տարուն ջան, ու իշտ ենք մնա, թե չմնա 27 դակապ, ունեն դարձ։ Չէ, նորմալ է, նորմալ է, լավ եղեք, աստված ձեզ։ Հաջողություն ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Կամացում։ Քանի տարեկան եք, օպաճան։ Արդեն 65 կյանում։ Մենակ եք ապրում ես դինիքին։ Հա, տիգինս մնացած, թե մենակ մնացած, ախպեր ջան։ Ինչտեղ ես ապրում։ Հա։ Ինչի կարիք ունես քեզ, օպաճան։ Ես ինչ չեմ ախպեր ջան։ Ամեն ինչ կարիք ունի, չէ՞, ես շատ գիտեմ, նա ասել, ով ինչ է, դա չի դա ախպեր։ Օպաճան, ես 40,000 դրամը իմ եւ իմ հետեւորդների կողմից քեզ։ Քեզ առողջություն։ Քեզից էլ, Գրգովից էլ շատ քո շնորհակալ եմ, ախպեր ջան, ասված ոչնչ չէ, ախպերս։ Ինքանով լավ էլի, որ մեզի պեշտերին կենանակ օգուտ տակ, ախպեր ջան։ Քեզ առողջություն, գնացի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ախպերը, շնորհակալ եմ ցավտան։ Բարև ձեզ։ Մստեք հաճույք ենք։ Անուշարեք, անուշարեք։ Մենակ եք ապրում։ Մենակ։ Քանի տարեկան եք։ Ես։ Հա։ 68։ Երեխա չունեմ, բաժան բադեմ տղան։ Հմ։ Իսկան տեղն է, հա։ Ահա։ Ինչի կարիք ունեք ձեզ։ Չգիտեմ։ Չգիտես։ Քուրջան, ես 40,000 դրամը ձեզ իմ եւ իմ հետեւորդների կողմից։ Այ, շատ շնորհակալ եմ, տղա ջան, ապրի արևդ։ Առողջություն ձեզ։ Ցույց նոր քուրջան։ Հաջողություն, տղա ջան։ Բարև ձեզ։ Կարելի՞ է։ Բարև ձեզ, բարև։ Կարելի՞ է։ Ստեղ եք ապրում։ Քանի տարեկան եք դուք։ Հա։ 55։ Մենակ մարդ։ Ախպեսը կարող։ Ինչքան ժամանակ է դոմիկում ես ապրում։ Ամենա 3 տարի։ 3 տարի։ Ո՞նց չի։ Բարձր։ Հմ։ Ամեն ջան, ես 40,000 դրամ եմ ձեզ իմ եւ հետեւորդների կողմից։ Շատ շնորհակալ եմ։ Աստված ձեզ ձեզ։ Առողջություն քեզ, հաջողություն։ Որքուր ջան, բարև։ Բարև։ Ոնց ես։ Լավ ես։ Հա։ Հիվանդ ես։ Մի հելի, Մորքուր ջան, մի հելի։ Դեղեր ես խմում։ Ցավազրկու։ Հայ քանում։ Չի։ Ոքուր ես գումար դնում ես դեր դեղ կառնես քեզ։ Առողջություն քեզ։ Այո։ Ձեզ։ Ձեզ։ Ոնց եք։ Լավ ենք։ Կարելի՞ է։ Ինչ չի։ Ինչտեղ եք ապրում։
Ու մետ է կապում ես տեղ մոր քուշը։ Ես աղջիկս փողը։ Ինչի կարիք ունեք հիմնական մոր քուչան։ Ավել շատ կմարի։ Փեչեք վառում։ Սարասուն ազար դրամը ձեզ, իմ եմ հետևորդների կողմի ձեր ընտանիքին։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, լավ մնացիք մեր քուչում։ Ես էլ եմ ձեր հետևորդների, ձեզ կնայեմ։ Ուրախ եմ։ Եկ գնացինք, հաջողություն։ Շատ շնորհակալ եմ, Աստված հետի։ Մերսի։